Նորմալ է սենց։ Հարգելի հայրենակիցներ, այսօր մենք կփորձենք ձեզ ներկայացնել մեր 13 տեխնատուներին Հայաստանի բոլոր 13 ընտրատարածներում առաջադրված։ Մենք հուսով ենք, որ եթե դուք մտահոգ եք, ճիշտ ընտրություն կկատարեք։ Եվ այսպես թիվ 1 ընտրատարածք՝ Տորքանգեղ։ Ինչու Տորքանգեղ, որովհետև քարով կտանք ձեր գլխին, եթե մեզ չընտրեք։ Չնայած, եթե նույնիսկ ընտրեք, միևնույնն է, քարով կտանք ձեր գլխին։ Երկրորդ ընտրատարածք՝ Տիգրան Պետրոսյան։ Ինչու Տիգրան Պետրոսյան, որովհետև շեֆը ճատրակասեր է։ Երրորդ ընտրատարածք՝ Նարեկացի։ Մենք պետք է ասենք, որ Նարեկացին սիրով համաձայնեց լինել մեր տեխնատուն։ Չնայած ինչ պետք է աներ, չեմ հասկանում, որովհետև մինչև մեզ Նարեկացին ընդամենը մի շարքային բոմժ էր, որ ճկնում էր քարանձավներում։ Ի վերջո մենք ենք նրան մարդամեջ մտցրել, մենք ենք նրան հանրահրճակել, այնպես որ Նարեկացի մեր երրորդ ընտրատարածքի տեխնատուն։ Չորրորդ ընտրատարածք՝ ով է այս մարդը, ով է այս մարդը։ Ինչպես տեսնում եք, նա հայ չի։ Նա ամենայն հավանականությամբ օտարերկրյա գործակալ է, գործարար է, որը որ պատրաստվում է ներդրումներ կատարել մեր երկրում։ Ամենայն դեպս մենք այլ ընտրանք չունենք, քանի որ կենտրոնը, ինչպես տեսնում եք, այլասերված է, լցվել է օտարերկրացիներով, և մենք չկարողացանք մի նորմալ հայ տեխնատու գտնել կենտրոն համայնքում առաջադրելու համար։ 5-րդ ընտրատարածք՝ բնականաբար Սուրբ Արարատ։ Մեր տեխնատուն Սուրբ Մասիսն է, և ես միայն անունը տալիս, ծնկներս ծալվում են, այնպես որ ընտրեք մեր տեխնատուին։ 6-րդ ընտրատարածք՝ ինչպես տեսնում եք, մեր տեխնատուն լուսավորչի աճն է, օհ, մի խոսքով, հայր մեր, որ երկինս ես, ընտրեք մեր տեխնատուին։ 7-րդ ընտրատարածք՝ մեր տեխնատուն Սուրբ Խաչն է, և կրկին անգամ հայր մեր։ 8-րդ ընտրատարածք՝ մեր տեխնատուն Սևանա լիճն է, նույնիսկ Սևանա ծովը, ավելին, նույնիսկ Սևանա օվկիանոսը, իր բոլոր շրջապատի օբյեկտներով, պլյաժներով և մնացած թաշախուստով։ Տեսեք, ինչ գեղեցկուհի տեխնատու ենք առաջադրել Գեղարքունիքի մարզում, ընտրեք մեր տեխնատուին։ Իններորդ ընտրատարածք՝ Լորու Մարս Էդուարդ Շարմազանով, պետքի համարա։ 10-րդ ընտրատարածք՝ մեր տեխնատուներն այստեղ երկուսն են՝ Գառնին և Գեղարդը։ Նրանք խոստացել են, որ չեն աշխատելու միմյանց դեմ և իրար հետ չեն մրցակցելու։ Նրանք որպես ջղտակ եղբայրներ ձեր քվեի կարիքն ունեն, ընտրեք մեր տեխնատուներին։ 11-րդ ընտրատարածք՝ Շիրակի Մարս։ Այստեղ մեր տեխնատուները շատ են, քանի որ դրանք Գյումրիի դոմիկներն են։ Ներառելով մեր ցուցակների մեջ, մենք այդպիսով փորձել ենք մեր շնորհակալությունը հայտնել նրանց ծով համբերության և մեր դրության մեջ մտնելու համար։ Ընտրեք, և դուք կունենաք ևս 30 տարի անձեռնմխելի դոմիկներ և ևս 30 տարի որևէ բան տեղից չի շարժվի։ 12-րդ ընտրատարածք՝ այստեղ մեր տեխնատուն Դավիթ Բեկն է։ Ճիշտ է, նա վերջերս մի քիչ փոխվել է, թե ոճով, թե դեմքով, թրի փոխարեն սիգար է կրում, ակնոցներ է կրում գույնս գույն, բայց մենք հույս ունենք, որ դուք նրան կճանաչեք, ընտրեք մեր տեխնատուին։ Եվ վերջապես 13-րդ ընտրատարածք՝ Տավուշի Մարս։ Այստեղ մեր տեխնատուն Անտառն է, Տո Անասուն։ Միթե մի նորմալ նկար չունեիր, որ ես ես դրել, հարամ լինի սենց ընտրությունը։ Ինչևէ, ահա մեր 13 տեխնատուները, ընտրեք մեզ, եթե մտահոգ եք, Աստված մեզ պահապան։ Շնորհակալ եմ։ Կասեք, տեսեք, որ նա կերես գել, Կասին տեսա, արդ նա կերես գել, արդ ես գիլում գել ես իսուն էս ես սեկունտիկ դարևուն, հարալ է գրմո հարալ է, հարալ է ճամո հարալ է։